jogurt dursica. Mica mi comi vera. Ele che corralo. Mets corralo. Autobus in parte le met me corri in parte. E che ne casse il raio. Raio no me serve. Voci mi se la cenchi mana vordere tanno vordere. Rita e che la mana. Bogbajano. Երկու երեք տարի շատ վատ վիճակով ապրեցին, շատ, ապրուշ չկար, ուտելիք մուտելիք լրիվ թողելի, գյուղը տները լիքը լիքն ալեն, բայց ոչ մի բան չդուր չի եկել գյուղից, գյուղը։ Կան էր մանրը դա։ Մանրը կլիք, բայց քաղց է։ Ծառի սոտ կսեն։ Ինքան առատա բռնը, չի կարում մեծանա, շատ, ծառները կետ։ Հաշենը մինչ ենք թողել, տուն ենք թողել, ապուշտ ենք թողել, միանից հետո եկաց վստախ ավտոբուսը կանգնում էր մեր Հայաթի մոտ, բալկոնից ծաղիկներին խնդրում, ծաղիկներով զարդարաստամեր ենք թողել։